Նրանք, ովքեր այս պահին դիտում են մեր ուղիղ եթերը, ես առաջարկում եմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, նախ բաց չեք թողնի մեր թողարկումները եւ իհարկե կօգնեք այն խոսքը, որը հնչում է մեր եթերից, հասանելի դառնա շատերին։ Մենք շարունակում ենք խոսել հորվա ամենակարևոր զարգացումների մասին ըստ էության։ Եվ այսպես, այսօր տեղի ունենում Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսի այցը Թուրքիա, որը պետք է կայանար դեռևս նախորդ տարի դեկտեմբերի սկզբին, սակայն հետաձգվեց անորոշ պատճառներով։ Իբրահիմ Ռայսի այցը տեղի ունենում միջավիճակում, երբ կարծես թե անամփ չեն Իրան-Թուրքիա հարաբերությունները։ Իրանի նախագահի այցի նախորդին տեղի ունեցել Թուրքիայի արտաքին հետախուզության ղեկավար Իբրահիմ Քալանի այցը Իրաք, որտեղ նա հանդիպումներ է ունեցել այդ երկրի նախագահի վարչապետի այլ պաշտոնյաների հետ։ Իհարկե, հանդիպումների օրակարգում չկա Իրանը, քննարկվել են հակաբեկչական միջոցառումներ, որոնք Թուրքիայի մտահոգությունն են։ Բայց հարկե նկատել, որ մի քանի օր առաջ Իրանի իսլամական հաղապոխության պահապանների կորպուսը աննախադեպ հրթիռային հարվածներ էր հասցրել Իրաքին հյուսիսային Քուրդիստանի մայրաքաղաք Էրբիլին, հայտարարելով, որ թիրախավորել է իսրայելական հետախուզության, ինչպես նաև հակաբեկչական հենակետեր։ Զարմանալին այն է, որ մենք այս հակամարտության կողմ չենք, չենք հասկանում, թե ինչու է Իրանը թիրախավորում Քրդստանի խաղաղ բնակիչներին, հատկապես Էրբիլում։ Մենք թշնամանք չենք տածում մեր հարևանների ու հատկապես Իրանի նկատմամբ։ Էլի են եղել հարձակումներ Քրդստանի վրա, մենք պատճառները չգիտենք, բոլոր մեղադրանքները անհիմն են։ Ինչպես հայտնի է, Թուրքիան էլ պարբերաբար գործողություններ է անում հյուսիսային Քուրդիստանում արմատական խմբավորումների դեմ, ընդ որում անում է դա թե Բաղդադի, թե Էրբիլի լոյալությամբ։ Այդ համատեքստում է ուշագրավ, որ փաստորեն Իրանի նախագահի Թուրքիա այցից առաջ Թեհրանը հրթիռակոծում է Էրբիլում թիրախներ, իսկ Իրանի նախագահի ժամանելուց առաջ Թուրքիայի հետախուզության ղեկավարն այցելում է Իրաք և հանդիպում տեղի ղեկավարության հետ։ Միևնույն ժամանակ Իրանի Թավրիզ քաղաքում արդեն ավելի քան 2 ամիս որևէ տեղեկություն չկա ձերբակալված թուրք ակտիվիստից, որը էթնիկ ադրբեջանցի է եւ Իրանում ձերբակալվում է պարբերաբար, իբրև թե էթնիկ ադրբեջանցիների իրավունքների պաշտպանության համար։ Թվում է, որ Գազայում պատերազմը պետք է ավելի մոտեցներ Թուրքիային եւ Իրանին, որոնք երկուսն էլ դատապարտում են Իսրայելի գործողությունները եւ աջակցում Գազային, սակայն սա հենց վկայում է, որ Գազայում պատերազմը լոկ Իսրայել-Համաս կամ Իսրայել-Պաղեստին խնդրի համատեքստում չէ, այլ մերձավոր արևելյան մեծ ռեգիոնալ վերափոխումների, իսկ դա նշանակում է, որ կա մեծ պայքար, այսպես ասած, նոր իրավիճակում ռեգիոնում ավելի մեծ դերակատարության համար։ Ինչը կգերակայի Իրանի նախագահի Թուրքիայի և Էրդողանի հետ բանակցության ընթացքում, այդ հարցի պատասխան էական նշանակություն է ունենալու նաև Կովկասի համար, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան գործընթացի և դրառանցքային կետի Սյունիքի ճանապարհների հարցում։ Հայտնի է այդ հարցում Իրանի դիրքորոշումը և հայտնի է Թուրքիայի և Ադրբեջանի դիրքորոշումները, որոնք այսպես կոչված Զանգեզուրի միջանցք են ուզում Իրանից, նաև Իրանի կախվածությունը թույլատնելու համար ներողություն ոչ Զանգեզուրյան, այլ պարզապես միջանցք։ Այդ հարցը թերևս թե ուղղակիորեն, թե անուղղակի համատեքստով առկա է լինելու Ռայսի Էրդողան բանակցության սեղանին, սա կասկած չի արուցում։ Պետք է հետևել դրանից հետո հնարավոր խոսույթին, որում թերևս կնշմարվի քննարկումներում գերակայած տրամադրությունը։ Հարցեր, որոնց շուրջ այս պահին լսելու են Կիրանագետ Նվեր Դավթյանին, բարի երեկո, պարոն Դավթյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Ինչպես ես իմ խոսքում նշեցի, Ռայսի այցը տեղի ունենում իրավիճակում եւ կարծես թե այնքան էլ հարթ չեն Իրան-Թուրքիա հարաբերությունները։ Պայմանական կարելի է համարել հարթ են, թե հարթ չեն, որովհետեւ երկու երկրներն են տարածաշրջանում բավական եւ տնտեսական եւ քաղաքական, նաեւ ռազմական ներուժ են իրենցից ներկայացնում եւ այս առումով պետք է հաշվի առնենք, որ նրանց համագործակցության հնարավորությունները եւ ընդհանուր շահերը բավական մեծ են, չպետք է թերագնահատենք։ Ռայսի այցը նախատեսված էր հունվարի 4-ին, սակայն Գերմանում տեղի ունեցած իրադարձության դեպքերի հետ կապված դա հետաձգվեց։ Այսինքն դա պլանավորված, նախատեսված էր հանդիպման ընթացքում գլխավորել, կազմակերպել 8-րդ, այսինքն տնտեսական համագործակցության, երկու համագործակցության բարձրագույն խորհրդի նիստը Թուրքիայում։ Այո, բավական լայն օրակարգ։ Այո։ Հիմնական օրակարգը դա է եղել, ինչպես նաև տարածաշրջանային անհանգստացնող կողմերին անհանգստացնող խնդիրներ,
Եվ համագործակցության հեռանկարները հստակեցնելու, ինչպես նաև մի շարք փաստաթղթեր։ Քիչ առաջ ստացված տեղեկությունների համաձայն արդեն 10 փաստաթուղթ ստորագրվել է երկկողմ համագործակցության տարբեր ուղղություններ նախանշող, բայց մեծ մասը դրանց վերաբերում են տնտեսական ոլորտին։ Այս պահին ընթանում է իրենց մամուլի ասուլիսը, կարծում եմ առաջիկա ժամերի ընթացքում ավելի հստակ այլ մանրամասների վերաբերյալ տեղեկություններ կարողանանք ստանալ։ Բայց այն, որ Իրանի համար անհանգստացնող հիմնական խնդիրը Թուրքիայի դիրքորոշումն է, կապված Պաղեստինյան խնդրի հետ, որովհետև Թուրքիան այս մասով նույնպես կարող է բավական ազդեցիկ դերակատարություն ունենալ, և Իրանի կոչը Թուրքիային որպես մահմեդական երկիր և բացի Էրդողանի բաց հայտարարություններից, դատապարտող հայտարարություններից, նաև գործնական քայլեր ակնկալելը և ստանալն է Թուրքիայից աջակցություն։ Սա մեկ, մյուսը վերաբերում է տարածաշրջանային այլ խնդիրների, որոնցից ամենակարևորը թերևս հարաբերակցության դեմ պայքարն է, որ երկու երկրների համար էլ կարծես թե անհանգստացնելու պատճառ ներկայացնում է։ Այս առումով Իրանը իր հերթին է անպատասխան գործողություններ իրականացնում, ինչպես նշեցիք Իրաքի տարածքում, Թուրքիան իր հերթին, բայց այստեղ կարևոր է կարծես թե նաև Սիրիայի տարածքում, Սիրիայի տարածքային ամբողջականության պաշտպանելու դիրքորոշումը ստանալ Թուրքիայի կողմից այդ երաշխիքները, կարծում եմ դա է Իրանի համար ամենակարևոր առանցքային հարցերից մեկը, մյուսը ահաբեկչության դեմ ընդհանուր պայքարի ծրագիր մշակելը և իրականացնելը։ Միգուցե դերերի բաշխմամբ կարող է դա կատարվի կամ համատեղ գործողություններով, բայց այնուամենայնիվ Իրանը ակնկալում է Թուրքիայի իրական աջակցություն, մասնակցություն ահաբեկչության դեմ պայքարում, կամ առնվազն չեզոքություն, եթե մինչ այժմ մասնակցություն է ունեցել որոշ ահաբեկչական կառույցների մարզման, դրանց գործունեության կազմակերպման կամ ֆինանսավորման կամ այլ հարցերում։ Դուք կամ դիտավորյալ կամ զգում եք, որ ես այդ հարցը պետք է ուղղեմ մյուս բաղադրիչի մասին, այո, եւս անդառնանք, ես նկատում եմ հարավային Կովկասում, որտեղ ակնհայտ է, որ հարավային Կովկասում կան քաղաքական այսպես շահեր մոտեցումներ, որոնք ինչ որ առումով հակոտնյային Թուրքիայի եւ Իրանի պարագայում, ես նկատում եմ նույն Սյունիքի ճանապարհի հարցը, այդ մասին հայտարարություններ հրապարակավ են եւ այդ մասին հայտարարությունները էլ կամ ճշումներ, ասենք, էլ ավելի են խորացել։ Բնականաբար կարծում դուք եք վստահ, որ այդ հարցը լինելու է քննարկման տիրույթում, եւ եթե այո, ապա ինչ կոնտեքստով։ Մամուլի ասուլիսի կարճ հատվածից ինչ որ տեղեկություն որ ստացանք, Ռայիսի հայտարարության մեջ կար մի փոքրիկ այսպես ձևակերպում, որ տարածաշրջանի որևէ երկրում, անկախ նրա մասշտաբներից, անհանգիստ անկայուն վիճակը կարող է վերածվել տարածաշրջանային լուրջ խնդրի։ Թերևս սա ինչ-որ չափով կարող է վերաբերել հարավային Կովկասի առկա խնդիրների։ Իսկ ինչ վերաբերում է Իրանի դիրքորոշմանը, կարծում եմ Թուրքիայում շատ լավ հասկանում են, որ իրանական դիրքորոշումը ինչ քաղաքական, տնտեսական եւ անվտանգային հիմքերի վրա է ձևավորված եւ ինչքանով կարող է այն պաշտպանվել քաղաքական տեսանկյունից իրանական իշխանությունների կողմից։ Սա կարծում եմ շատ լավ հասկանում են եւ այն փաթեթը համագործակցության, տնտեսական համագործակցության, որը Իրանը սահմանել է Թուրքիայի հետ, նշաձողը փորձում են հասնել մինչև 30 միլիարդ, համագործակցության ոլորտներից տնտեսական, առևտրատնտեսական, ենթակառուցվածքներ, երկաթգից, նաև ընդհանուր առևտրային գոտի ստեղծելու, ինչու չէ նաև կապված Թուրքիայի տրանզիտ դերակատարության մասով տարբեր հարցերի և ամենակարևորը էներգետիկ ոլորտը, որը Թուրքիայի համար չափազանց կարևոր է։ Սրանք այնպիսի տնտեսական շահագրգիռ, բավական լուրջ նաև քաղաքական իմաստով հետաքրություն ներկայացնող առաջարկներ են, որը կարող է տրամադրել Թուրքիային Իրանը, և այս պարագայում սակարկման
քաղաքական անվտանգային որոշ շահերի համատությամբ սակարգման հնարավորությունները բավական մեծանում են։ Հոգու տարածաշրջանի թե հակառակ։ Հոգու տարածաշրջանային տարածաշրջանի անվտանգության ապահովման։ Այսինքն Իրանը անկախ իր ռազմական կարողությունից, ռազմաքաղաքական դիրքորոշումից ունի նաև տնտեսական բավական լուրջ գործիքակազմ, հանդիսանալով տարածաշրջանի եւ տրանզիտ դերակատար երկիր եւ արդյունաբերական երկիր եւ նաեւ էներգակիր երկիր, կարող է բավական հետաքրքիր առաջարկներ ներկայացնել Թուրքիային զսպելու կամ առաջիկա առնվազն ժամանակահատվածում զսպելու Թուրքիայի տարածաշրջանային տնտեսական մրցակցային ձգտումները։ Այդվում Զանգեզուրյան միջանց կոչվածին։ Այստեղ Իրանը, պարոն Դավթյան, արդյոք չի հանդիպելու ամերիկյան խոչընդոտներին, որովհետև այս այցից առաջ մենք տեսանք, թե թուրք-ամերիկյան, ինչպես ասում են, գործարքը համայն դեպս վերջնակետին է ասնում։ Ես նկատի ունեմ, Թուրքիայի խորհրդանը վավերացրեց Շվեդիայի ՆԱՏՕ-ի անդամակցությունը, ինչը ըստ էության Վաշինգտոնի ճշմարիտ արդյունք էր։ Մենք պետք է նաև մեկ ուրիշ տեսանկյունից էլ նայենք, որ Թուրքիան նույնպես սակարկելու տարբեր գործիքներ է օգտագործում, հիմա եթե ուշադրություն դարձնենք մի կողմից ՆԱՏՕ-ի անդամակցության, ՆԱՏՕ-ին անդամակցության մասով դրական ժեստեր դա, քաղաքական քայլեր դա իրականացրեց, մյուս կողմից էլ փորձում է զարգացնել Իրանի հետ տնտեսական հարաբերությունները, նաև այս տեսանկյունից պետք է գնահատենք։ Այսինքն Վաշինգտոնի համար ըստ էության կարող է Վաշինգտոնը կարող է աչք փակել այդ գործարքին, մենք գիտենք իհարկե Վաշինգտոնի եւ Թեհրանի հարաբերությունները։ Շատ հետաքրքիր է, որ այս զարգացումները ինչպես կարող են պրոյեկտել, ես նկատի ունեմ Վաշինգտոն-Թեհրան հարաբերությունները հարավային Կովկասի հետ կապված, որովհետեւ ես նաեւ մեր նախորդ բանախոսի հետ էի խոսում, այստեղ Իրանի եւ Ամերիկայի շահերը կարծես թե հայերս համընկնում են։ Ես նկատի ունեմ նույն այդ ճանապարհի Սյունիքով անցնող ճանապարհի հետ կապված եւ այլն։ Այսինքն, այստեղ էլ մենք կարող ենք ունենալ համադրելի այսպես շահեր։ Ընդհանուր հաշվով, եթե փորձենք գնահատել միջազգային տրանզիտ հորիզոնական ճանապարհների նշանակությունը, դերը եւ այլ, պատկերացնենք հետեւյալ կերպ. Չինաստանից Ռուսաստանով դեպի արևելյան Եվրոպա, սա մի ճանապարհ, մեկը Խազար կոչվող ճանապարհը միջին Ասիայից Կասպի ծովով դեպի Ադրբեջան, Վրաստան, Թուրքիա, մյուսը, որը ենթադրելի ճուրանական ծրագրի հետ համակցված եւ արևմուտքին այդպես ներկայացվող մի փաթեթ է, ճուրանական ծրագիրն է Հայաստանի Զանգեզուրի տարածքով անցնող, մյուսը իրանական ճանապարհը, որը երկար ժամանակ Իրանը բավական լուրջ պայքար է տարել եւ Իրաքում իր ազդեցությունը ապահովելու եւ Սիրիայում ընդհանուր հաշվով միջերկրական ծովի ապահմերձ առևտրային հանգույցներ դուրս գալու համար։ Եվ այս 4 գոտիներից, հա, բավական հետաքրքիր է, թե որոնք են, որ հակասում են Զանգեզուրյան պրոյեկտի։ Դա այս տեսանկյունից ոչ Ռուսաստանին ձեռնտու կլինի, եթե այս առումով գնահատենք, եւ ոչ էլ Իրանին ձեռնտու կլինի։ Այստեղ պարզապես թուրքական թուրանական պրոյեկտը, որը խոստացել է արևմուտքին միջինասիական երկրների ճանապարհով, թուրանական ճանապարհով ելք արևմուտքից դեպի Միջինասիա կամ Միջինասիայից դեպի Թուրքիա եւ Եվրոպա, ապա սա ավելի շատ իրենից ներկայացնում է թուրանական նշանակություն, կարևորություն, քան միջազգային առևտրատնտեսական տեսանկյունից։ Այսինքն քաղաքական է ավելի, ոչ տնտեսական։ Թուրանական աշխարհի համար, Թուրքիայի համար, թուրանական աշխարհի համար սա կարող է ավելի մեծ կարևորություն ունենալ, քան միջազգային բարձր նշանակություն։ Դե դուք ասում եք այս փուլում կարծես թե Իրանը իր տնտեսական ներուժով փորձում է զսպել Թուրքիային։ Դա որքան է տևելու։ Տեսեք, հիմա Իրանը ինչ առաջարկությամբ եւ ինչ գործնական քայլերով հանդես եկավ։ Իր տարածքով անարգել ճանապարհ ապահովեց Ադրբեջանի համար, որին Վաշինգտոնը այսպես պառնաց, հա, ես նկատի ունեմ Ադրբեջանի, որ նման այսպես այլ ընտրանք չպետք է տալ։ Այնուամենայնիվ եւ պրոցես չկա այս պահին։ Եթե դա չլինի, առավազը պետք է լինի դրան հակասող մի ուշ ճանապարհը, որին դեմ է Իրանը։
Այսինքն Զանգեզուրի ճանապարհով։ Հիմա եթե Միացյալ Նահանգները անկեղծորեն պնդում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականություն դրա պահպանումը կարևոր է իր համար, ապա այս դեպքում չպետք է դեմ լինի Իրանի տարածքով այդ ճանապարհի անցկացմանը։ Այդ ստեղ կան արևմտյան շահեր։ Այդ արևմտյան շահերի մի մասը համակցված են հենց Տուրանական ծրագրի հետ։ Նրանց համար կարևոր չի, որ երկրով է անցնում, կարևորն այն է, որ ինչ անվտանգ տարածքներով են դրանք անցնելու։ Եվ եթե ընդհանուր հաշվով փորձենք գնահատել, ասենք Ռուսաստանի տարածքով, եթե այդ ճանապարհը պետք է անցնի, ընդամենը 1 մաքսային կետ է հատելու, իսկ միջինասիական երկրներով, եթե անցնի, քանի երկրներ պետք է հատի։ Եվ քանի երկրների հետ ընդհանուր տնտեսական մաքսային միացյալ գոտի պետք է ձևավորվի, որ կարողանա միջինասիական երկրներով անարգել այդ ապրանքները անցնել։ Եվ թերևս սրանով է նաև պայմանավորված, որ մի շարք երկրներ նաև որոշակի ակտիվ շահագրգռվածություն, այդ թվում նաև Չինաստանը կամ Հնդկաստանը հանդես բերեցին հարավ հյուսիս, այսինքն մեկ այլ միջազգային տրանզիտ ճանապարհի ձևավորման։ Չաբահարից 4 գծեր պետք է գան, մեկը, երկուսը առնվազն պետք է մտնի Թուրքմենիայի տարածքով դուրս գա դեպի հյուսիս, մեկը պետք է գա Ենզելիով, որը ծովային հաղորդակցություն է ապահովելու, մեկը գալու է մինչև Ղազվին, Ղազվինից մի գիծը դուրս է գալու երկաթ գծով Ադրբեջանով, մյուսը պետք է դուրս գա Մեղրիով։ Հիմա այս 4 գոտիներն էլ անհրաժեշտ են, սրանք 4-ն էլ պետք է պահպանվեն։ Գուցե նաև այս տրամաբանության մեջ պետք է պատկերացնենք, որ ինչու է այսօր Իրանի համար կարևոր Չաբահարից դուրս եկող, դեպի հյուսիս եկող այն նահանգների անվտանգության ապահովումը, անվտանգային միջավայրի ձևավորումը, որտեղով անցնելու է Չաբահարից եկող դեպի հյուսիս գնացող ճանապարհները։ Դրանցից մեկը առաջին հերթին Սիստան-Բալուճստան նահանգն է։ Թերևս սրանով էր պայմանավորված վերջին շրջանում Իրանը եւ ակտիվ քայլեր է իրականացնում Աֆղանստանի սահմանի ուղղությամբ և նաև Պակիստանի սահմանակից իրանական նահանգների ուղղությամբ հաբեկչական խմբավորումների մաքսային վերահսկողության, սահմանային վերահսկողության մակարդակը, անվտանգության մակարդակը պետք է բարձրացվեն։ Իրանը վերջին շրջանում նաև բավական լուրջ մեծ ներդրումներ է իրականացնում տնտեսական զարգացման ենթակառուցվածքների ստեղծման առումով հենց Սիստան-Բելուջիստան նահանգներում։ Նպատակը այդ տարածքի անվտանգ դարձնել է, որոնք պետք է հետագայում ծառայեն որպես միջազգային տրանզիտի անցման ճանապարհ։ Այդ դեպքում հարց է առաջանում, պարոն Դավթյան, ինչու, այսպես ասած, հայկական կամ Հայաստանի տարածքով այդ հյուսիս հարավի գործարկման աշխատանքները այդքան դանդաղում են։ Կարծում եմ մեզանից կախված նաև տենդերների եւ այլ տարբեր հարցեր, որոնք տեխնիկական թե նաեւ որոշակի քաղաքական բաղադրիչ պարունակող։ Առնվազն մենք քաղաքական ցկցումների իրավունք չունենք։ Ես չգիտեմ ավելի բարձր մեր իշխանության բարձր մակարդակներում ինչ պատճառներ կարող են լինել, բայց որոշ տեխնիկական պատճառներ հասկանալի են։ Տարածքի աշխարհագրական դիրքը եւ այլն, նախագծման բավական բարդ, ավելի բարդ աշխատանքներ են այնտեղ պահանջվում, նաեւ ֆինանսավորման մի շարք այլ հարցեր կան մեկը մյուսի հետ կապված, բայց դրանք չպետք է խանգարեն, որ մենք մաքսիմում հնարավորությունները գործի դնենք այդ ճանապարհը մեզ համար, որը ունի կյանքի նշանակություն, կենսական նշանակություն։ Միևնույն ժամանակ իրանական կողմը, կարծում եմ, չի անտեսում մեկ այլ կարևոր հանգամանք Վրաստանի գործոնը, որովհետև միայն Հայաստանից, Մեղրից դեպի Հայաստանի հյուսիսային սահման բավրա հասնող ճանապարով այդ հյուսիս հարավ ճանապարը դեռևս չի ամբողջանում, այստեղ վրացական գործոնը նույնպես կա, հետևաբար գուցե սրանով է պայմանավորված, որ իրանական կողմը պարբերաբար եւ տարածաշրջանի երկրների մակարդակում համագործակցության ընդլայնմամբ շահագրգռված նկատունենք երեկոմարացի 3-ը, որի Վրաստանը չի մասնակցում։ Այո, հենց այստեղ Վրաստանի գործոնը բավական կարևոր է, որի դիրքորոշումը գուցե կամ պայմանավորված է Թուրքիայի գործոնով կամ Միացյալ Նահանգների։
որովհետև եթե թուրքական կողմը շահագրգռված չէ այս հարավ-հյուսիս ճանապարհի գործելու նախագծի իրականացմամբ, քանի որ դրա ալտերնատիվ իրենք առաջարկելու են հորիզոնական ճանապարհը, տրանզիտ։ Եվ բացի դա, մյուս ճանապարհը, Խազար կոչվող ճանապարհը անցնում է Ադրբեջան-Վրաստան-Թուրքիա ճանապարհով։ Հետևաբար բավական չափերի տնտեսական վնասներ է դա ենթադրելու։ Եվ Թուրքիայի, Ադրբեջանի ռազմավարական, աշխարհաքաղաքական դերակատարությունը նշանակություն է թուլացնելու։ Բացի դա, Թուրքիան ինքն ինքպես հարավ-հյուսիս ճանապարհ է առաջարկել Իրանին դեպի Տրապիզոն դուրս գալու, եւ բավական լավ ճանապարհ էլ կառուցել են իրանական կողմին, դա առաջարկել են, բայց միևնույն է, Իրանի համար դրանք բավարար չեն, որովհետեւ եւ Ադրբեջանի, իդեմս եւ Ադրբեջանի եւ Թուրքիայի դա մի որպես մրցակից երկիր է տեսնում Իրանը, ալտերնատիվ, այլընտրանք Իրանի համար դարձյալ անհրաժեշտ է։ Եվ բնականաբար այդ ենթակառուցվածքը ինքնին քաղաքական ճնշում է, եւ դրա համար է պայքարը ստեղծան աշխարհում։ Թերևս այս տեսանկյունի մի կողմից կարծես թե Թուրքիայի շահագրգռվածությունը նկատվում է արտաքուստ, որ 3+3 ձևաչափին շահագրգռեն, բայց այնուամենայնիվ գուցե անողակի կերպով կամ ԱՏՕ-ի կամ Միացյալ Նահանգների խողովակներով որոշակի ճնշում է գործադրվում Վրաստանի վրա, որ այս մասով 3+3 հարթակի շրջանակներում համագործակցություն է։ Չնայած տեղեկություններ կան, որ Վրաստանը այնուամենայնիվ դեպի Բաթումի գնացող Ախլցխայից դեպի Բաթումի գնացող այդ լեռնային հատվածների ճանապարհների կառուցման աշխատանքները շարունակում է, չի դադարեցվել։ Մնում է այստեղ գուցե Վրաստանի իշխանությունների քաղաքական կամքի հարցը։ Սպասենք զարգացումներին, շնորհակալ եմ, պարոն Դավթյան։ Խնդրեմ։ Մեր հեռուստադիտողներին ես հիշեցնում եմ, լսեցինք Իրանագետ Նվեր Դավթյանին։ Նախորդած 2 ժամերը ուղիղ եթերում տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշեղյանը, ես խոսեցի օրվա ամենակարևոր իրադարձությունների մասին, ըստ էության, մնացեք խաղաղ։